Ադրբեջանը 1992-ի մայիսի վերջին լրջորեն համալրելով իր սպառազինությունը, հունիսին լայնածավալ հարձակում է սկսում ճակատի ամբողջ երկայնքով, որի հիմնական հարվածը լինում է Շահումյան Մարտակերտ ասկերան ուղությամբ։ Այդ Շահումյան ինքնապաշտպանական ուժերը քննարկում էին հակահարձակվամբ թշնամու կրակակետերը լրացնելու հնարավորությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը վարձում է տանկային երկու գունդ, նախկին խորհրդային զորամիավորումից մնացած, որոնք պետք է իրականացնեին բուն հարձակումը։ Քանի որ ինձ համիզապես դա իրենք խոսեց նաև այդ գնդի հրամանատար Կարապետյանը, որը նշեց, որ առկա է երկու տանկային գնդի ներկայություն ճակատում մեզ, և որ հարկավոր է ուժեղ զրահատանկային միջամտություն, որպեսզի կարողանանք կանգնեցնել այդպիսի բանը։ Հայկական զինուժի ընդհանուր թիվը չէր անցնում 500-ը, որի մեջ էին տեղական ինքնապաշտպանական ուժերը, Տիգրան Մեծ կամավորական ջոկատը և հատուկ գնդի հերթապող վաշտը։ Ռազմական գործողությունները համակարգում էր Հյուսիսային կոմիտեն Շահեն Մեղերյանի գլխավորությամբ։ Մենք գտնում ենք այնտեղում, որտեղ գտնում են նախկին ՍՍՄ-ի բոլոր խոշոր զինվորական բազաները Անդրկովկասում։ Ամեն անգամ, որ ասում ենք մասին, ասում են այդ դիմաց Հակառակորդի հարձակման պահին հայկական առաջապահ ուժերը, որոնք պահում էին Կարաչինարի ուղությունը, չկարողանալով լուրջ դիմադրություն ցուցաբերել հակառակորդի գերակշիռ ուժերին, նահանջում են, ինչը թույլատրում և կազմալուծում է ռազմաճակատի այդ հատվածը պաշտպանող ուժերի շղթան։ Բնաջնջման վտանգի տակ է հայտնվում տեղի խաղաղ բնակչությունը։ Ճեղքելով պաշտպանական գիծը, ադրբեջանական ուժերն ընդամենը երկու օրվա ընթացքում գրավում և հայաթափում են ամբողջ Շահումյանի շրջանը։ Շահումյանի անկումից հետո Հայաստանի Գերագույն խորհրդում ստեղծվում է հատուկ հանձնաժողով, որը պետք է քննարկեր, թե արդյոք Շահումյանի անկումը դավաճանության կամ մեղսավոր անգործության հետևանք էր։ Ինքը Մեղերյանը այն համարում էր Հայաստանի սխալ քաղաքականության հետևանք։ Ստանալով այդ տեղեկությունը անմիջապես հերագրել ենք պաշտպանության նախարարին, հետո երկու անգամ ունեցել ենք ռադիոկապ իր հետ։ Ասվել է իրավիճակի մասին, ասվել է, որ դա սովորական հարձակում չէ, ինքը գիտի է, որ մեզ համար Շահումյանի համար 10-15 տանկով թուրքերի հարձակվելը դա սովորական երևույթ է, որ մենք այդպիսի հարձակումները հանգիստ հետ էինք մղում, որ նույնիսկ ինչ մտադրություններ ունենք, և ինձ բավականին վստահությունն ունեմ, որ ինքը պատկերացրեց ինչ է կատարվում մեր մոտ։ Հաջորդ մեկ տարվա ընթացքում Շահեն Մեղերյանի կազմակերպած և ղեկավարած պարտիզանական շարժումը թշնամուտի կունքում հնարավորություն տվեց ազատագրելու մի շարք բնակավայրեր, ինչպես օրինակ Հաթերքը, Ակնաբերդը, Մատաղիսը, Տոնաշենը, Դաստագիրը, Սարսանգի ջրամբարը, սակայն բուն Շահումյանը ազատագրել չհաջողվեց։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։